հետևորդ։ Այն հայտարարությունների մեծ բաժինը նաև հայ առաքելական եկեղեցուն էր ուղղված, ասեց խորաններից հակամարտության կոչեր են արվում, ընդդեմ խաղաղության կոչեր են արվում։ Ինչպիսի Հայաստան եք պատկերացնում և ինչպիսի եկեղեցի ձեր շարժման գաղափարախոսությունը այս առնչությամբ ո՞րն է։ Ես չեմ ցանկանում Նիկոլ Փաշինյանի որևէ հայտարարություն մեկնաբանել։ Ես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու զավակ եմ, 13 տարի ծառայել եմ Արարատյան հայրապետական թեմում։ Հենց Նիկոլ Փաշինյանի պատճառով ինձ հեռացրել են թեմից, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանը Սուրբ Սարգիս եկեղեցի եկավ և հրահանգեց զեղչել Վեհափառ Հայրապետի անունը, մենք երիտասարդներով չզեղչեցինք հենց ինձ որպես Արարատյան հայրապետական թեմի ծրագրերի համակարգող, Արարատմիության ատենապետ հեռացրեցին։ Երևի այսքանը այս պահին։ Ձեր քայլերով, այսինքն, ապացուցել եք։ Այո, այո, ես կանգնած եմ Ուժեղ Հայաստան կուսակցության կողքին, Սամվել Կարապետյանի կողքին, որովհետև հենց նա հայտարարեց, որ կանգնած է եկեղեցու կողքին, հենց այդ հայտարարության պատճառով էլ, ինչպես տեսնում եք, նա դառավ քաղբանտարկյալ։ Իսկ տեղյակ եք հիմա ինչ տրամադրություններ են։ Չմեկնաբանեմ այս պահին։ Երիտասարդները եկեղեցու մեջ են, եկեղեցու կողքին են, Վեհափառ Հայրապետի կողքին են։ Այս պահին այսքանը։ Տարածաշրջանը։